私、日本から来ました長野と申します。日本のテレビ番組にアルメニアリトルシンガーズの子どもたち6人がちょうど1年前に出演しました。その映像を私たちは拝見してとても感動しました。で、早速日本の歌をこの子たちに歌ってほしいなと思って、伊藤新和に打診をさせていただきました。Եվ կասեմ, որ ուղիղ մեկ տարի առաջ փոքրիկ երկիչները ճապոնական հաղորդմամբ էին ելույթ ունեցել եւ մենք տեսել էինք այդ հաղորդումը, շատ տպավորվել էինք եւ ցանկացանք անպայման, որպեսզի այդ երեխաները երգեն ճապոնական երգեր։ Նիհոնջունո օ տելևիզիոն մտածիղա կոդոմոտաչինո ուտագոյե օ քիթե կանդո չտեիմաս։ Կոնո ուտագոյե օ օկտաչիղա形にして、もっと多くの日本人の人たちに、リトルシンガーズの歌声を届けたいと思っています。Եվ շատ ճապոնացիներով ովքեր լսել էին փոքրիկ երգիչներին տպավորվել էին եւ այդ իսկ պատճառով մենք ցանկանում ենք այդ երգը փոխանցել, տեսքի վերել, հա, ձայն հսկավառակի մեջ ամփոփել եւ փոխանցել, ներկայացնել շատ եւ շատ ճապոնացիների։ Անօքոնկայնո կիկակվա նիհոնգո 日本の歌を日本語で歌っていただくという、とても困難な企画です。それを快く受け入れていただいた、ヘケキャン先生、マエストロに、心より敬意を表します。Այս նախագծում բոլոր երգերը ճապոներեն են եւ այն շատ բարձ նախագիծ է, դժվար նախագիծ է եւ մենք շնորհակալություն ենք հայտնում մայստրային Տիգրան Հեքեքյանին, ով համաձայնվեց այս նախագիծը իրականացնելու։今回の、レコーディング。今回のレコーディングシーンですとかを。レコーディングさせていただいた音楽に合わせて映像とともにプロモーションのために撮影を今してもらっています。彼がビジュアルプロデューサー茅本、ミスター茅本なんですけれども、素晴らしい映像ができるんじゃないかと、子どもたちにも協力してもらっていい映像が撮れてますので完成を楽しみにしています。Ուրեմն նկարահանվում են ձայնագրության ընթացքը, աշխատանքների ընթացքը նկարահանում եւ ուզում են պատրաստել տեսահոլովակ գովազդման համար, promotion video են ուզում պատրաստել եւ նկարահանումները կատարում է Կայամոտոսանը, երեխաները համագործակցում են այդ նկարահանումներին եւ մենք անհամբեր սպասում ենք այդ հոլովակի տեսահոլովակի ավարտին, կարծում ենք, որ հիանալի տեսահոլովակ կպատրաստվի։